AMG Sportan yen tabajnin miusnoru te Mercedes AMG GT 4 dırnani kupayı amenhazor yev aragntas tarberakne, uri hamar vorpes himke handisatsel benzinayin Mercedes AMG GT 63S formatike. 4 դռնանի կուպեների դասի այդ կրակոտ տարբերակն աչքի էր ընկել 2020 թվականի աշնանը Նյուրբուրգրինգի հյուսիսային հանգույցում գերազանցելով լյուքս դասի մեքենաների համար Porsche Panamera Turbo S-ի գրանցած 7.29.81 վայրկյան ցուցանիշը, հասցնելով այն 7.27.8 վայրկյանի. 2021 թվականին 4 դռնանի կուպեների այս ընտանիքը թեթև դարմասման ենթարկվեց, իսկ GT63S-ն իր առաջնորդող տեղը զիջեց բոլորովին նոր հիբրիդային այս տարբերակին, որի լիարժեք անվանումն է Mercedes AMG GT 63 SE Performance. Այն, որ Mercedes-ը պատրաստում էր իր AMG 63 մակագրությամբ մոդելներից էլ ավելի հզոր տարբերակ առաջարկել, որը պետք է ստանար նաև էլեկտրական հիբրիդային հավելում, հայտնի էր, և մոդելային դասակարգման տրամաբանության համապատասխան ենթադրվում էր, որ այն կստանա AMG 73 անվանումը. Սակայն Mercedes-ում գտել են, որ e-performance-ն ավելի ճիշտ է բնութագրում նոր հիբրիդին, իսկ 73 թվանշանը հավանաբար պահպանված է մեկ այլ հզոր տարբերակի համար. Ինչև է նոր մեքենան պատրաստ է և այն կրկնում է Mercedes AMG GT 63S 4 դռնանի կուպեին մի քանի փոքրիկ տարբերություններով, որոնք արտահայտվում են կարմիր ֆոնով e-performance մակագրություններով, առջևի բամպերի մեծացված խորոշներով և հետևի արտանետող համակարգի թեթև շտկումներով։ Հետևի բամպերի վրա առաջացել է փոքրիկ դռնակ էլեկտրական լիցքավորման համար։ Սալոնում նույնպես փոփոխություն չկա, բարձրակ ալկանտարա թավշակաշի և նապակաշի, սպորտային նստատեղեր, փայլատ մետաղ, կարբոն և կրկնակի մեծ մոնիտորներով առջևի տորպեդո, որի վրա MBUX մուլտիմեդիա համակարգը ստացել է մենյուի նոր բաժիններ կապված հիբրիդային կառուցվածքի հետ։ Երկու շուղերով ղեկանիվի վրա հայտնվել են նաև արգելակման ռեկուպերացիոն ռեժիմի կարգավորման կոճակներ։ Որպես անիվներ առաջարկում են նոր գծագրության 20 և 21 դյույմանոց անիվներ։ Նոր հիբրիդային 4 դռնանի սպորտ կուպեն ստացել է հիբրիդային ուժային համակարգ, որի հիմքում 4 լիտր աշխատանքային ծավալով վեաձև 8 նոխոցային երկտուրբինային բենզինային շարժիչն է 639 ձիաուշեզորությամբ և 900 նյուտոն-մետր քարշով, որին միացել է հետևի սրնում տեղադրված էլեկտրական շարժիչը 204 ձիաուշեզորությամբ և 320 նյուտոն-մետր քարշով։ Արդյունքում ստացվել է 843 ձիաուշ և մինչև 1400 նյուտոն մետր քարշ։ Մինչ այս AMG հապավումով ամենահզոր Mercedes-ը հանդիսանում էր Mercedes AMG GT Black Series-ը 730 ձիաուժանոց նույն 4 լիտրանոց կրկնակի տուրբինային V8-ով, որը տեղադրված է նաև 63S-ի վրա։ Նոր հիբրիդային համակարգը 843 ձիաուժ ընդհանուր հզորությամբ Mercedes AMG GT 63 SE Performance-ին դարձնում է երբևէ ստեղծված ամենահզոր AMG-ին, եթե իհարկե հաշվի չառնենք սահմանափակ թվով Mercedes AMG One 1000 ձիաուժանոց հիպերմեքենան։ Formula 1-ի տեխնոլոգիաներով և 275 օրինակով պատրաստված հիբրիդային մեքենան, սակայն դեռևս չի առաքվել իր գնորդներին։ Ուրեմն կարող ենք արձանագրել, որ սերիական թողարկվող ամենահզոր Mercedes AMG-ն և առաջին հիբրիդային սերիական AMG-ն հենց այս մեքենան է։ Իր հզորությամբ և դինամիկայով նոր հիբրիդային Mercedes-ը գերազանցում է իր հիմնական մրցակցին՝ Porsche Panamera Turbo SE Hybrid-ին, որը վերջերս թարմացվելով ստացավ 700 ձիաուժանոց հիբրիդային ուժային ագրեգատ։ Եթե Panamera-ն 100 կմ/ժ արագությանը հասնում է 3.2 վայրկյանում, ապա Mercedes-ն այդ վարժությունն իրականացնում է ընդամենը 2.9 վայրկյանում։ Առավելագույն արագությամբ նույնպես Mercedes-ը գերազանցում է Porsche-ին, հասնելով 316 կմ/ժ 315-ի դիմաց։
Բացի 9 աստիճանով ցածկ ծորտումով ավտոմատ փոխանցումատուպից, մեքենան ունի 1 այլ 2 աստիճանով փոխանցումատուպ եւս, միավորված էլեկտրական շարժիչի հետ, որի երկրորդ աստիճանը միանում է 140 կմ/ժ-ից։ Նույն էլեկտրական մոդուլի մեջ է նաև միջանիվային դիֆերենցիալը էլեկտրոնային բլոկավորումով։ Հետևից սրնու վրա է տեղադրված նաև 6.1 կիլովատ-ժամ տարողությամբ և 400 վոլտ դարմով աշխատող մարտկոց, որն առանձնանում է իր բարակ լիցքավորմամբ և լիցքաթափմամբ։ Լիովին էլեկտրական ռեժիմով Մերսեդեսն անցնում է 12 կմ ճանապարհ, մինչև 130 կմ/ժ առավելագույն արագությամբ։ Այստեղ շեշտը դրված է ոչ թե հեռավորության, այլ հզորության ավելացման վրա։ Մեքենան ունի նաև լիակարշակ ֆորմատի պլյուս համակարգ։ Արգելակման ռեկուպերացիոն համակարգն աշխատում է 4 ռեժիմով, որոնցից ամենահզորը թույլ է տալիս վարել 1 մտնակով։ Ինչ վերաբերում է վարման ռեժիմներին, ապա հիբրիդային Mercedes AMG-ն առաջարկում է 7 ռեժիմ՝ հարմարավետ, էլեկտրական, սպորտ, սպորտ պլյուս, սայթաքուն մակերեսի, մրցարշավային և անհատական կարգավորման։ Մշտական ռեժիմը հարմարավետն է, որի դեպքում մեքենան տեղից պոկվում է էլեկտրական շարժիչի օգնությամբ։ Հիբրիդային այս համակարգը նախատեսվում է հետագայում կիրառել AMG ենթաբաժնի այլ սպորտային մոդելների վրա ևս։ Նոր Mercedes AMG GT63 SE Performance-ը եվրոպական շուկայում հասանելի է մոտավորապես 200 000 եվրոյի սահմաններում։